Ապաշխարեք, ես շատերին եմ ասում, ափսոս եք, լավն եք, Աստված ձեզ շատ է սիրում, ապաշխարեք, որ չկործանվեք, ասում են, մենք դեռ պատրաստ չենք։ Այ որ սա լուծեմ իմ կյանքում այս հարցերը, ես էլ կդառնամ հավատացյալ, ասում եմ, այդպես չի։ Դու պիտի դուրս գաս Եգիպտոսից, դու պիտի դուրս գաս աշխարհի տիրապետության տիրույթից, հետո կարողանաս արդարության կյանքով ապրել։ Ոչ թե պիտի արդարության չտվեց օրենքը Եգիպտոսում, ասեց. «Հրեաներ, եթե դուք այս օրենքը պահեք, դուք կփրկվեք»։ Այդպես ասեց։ Ոչ։ Բայց փրկվածներին ասեց. «Քանի որ դուք հիմա ազատ եք, քանի որ դուք հիմա իմ ժողովուրդն եք եւ ես ձեր Աստվածը, դուք ուզում եք ինձ պաշտեք, դուք ճանաչեցիք ինձ, որ ես ձեզ փրկող ու ազատագրող Աստվածն եմ, իմացեք, որ ես այսպիսի կյանք եմ ակնկալում ձեզնից»։ Հասկանում ենք օրենքը ինչու տրվեց, որ ժողովուրդը ազատության մեջ ապրի։ Օրենքը չէր սահմանափակում նրանց ազատությունը, օրենքը նրանց ազատության մեջ ապրելու կերպն էր փոխանցում, որ չգնային հետ Եգիպտոսի ստրկության, մեղքի ստրկության տակ։